Իր խոսքում Արցախի զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատարը բանակաշինության գործընթացը որակել է որպես մեր պետության կենսագործնեության առանցքային ուղություններից մեկը, ընդգծելով, որ առանց հզոր ու մարտունակ զինված ուժերի անհնարին է պատկերացնել հայոց անկախ պետականությունն ու նրա հուսալի ապագան։ Բակո Սահակյանը նշել է, որ հենց այս խորին գիտակցությամբ է արվում և այսուհետ էլ կարվի հնարավոր ամեն ինչ զինված ուժերի մարտունակության հետևողական բարձրացման, տեխնիկական հագեցվածության արդիականացման, բանակի ոգին անսասան պահելու, հայրենիքի պաշտպանների սոցիալ-կենցաղային պայմանների բարելավման ուղղությամբ։ Երկրի ղեկավարը համապատասխան հանձնարարականներ է տվել զինված ուժերի բարձրագույն հրամկազմին համաբանակային հավաքի պատշաճ կազմակերպման ուղղությամբ։ Առանձնակի կարևորությունն են հայկական երկու հանրապետությունների զինված ուժերի համատեղ միջոցառումները։ Այսօր մեկնարկած հրամանատարական հավաքները, որոնք նպատակահոված են զորամասերի հրամկազմի պատրաստության մակարդակը բարձրացնելուն, առաջավոր փորձն ուսումնասիրելուն և այն զորքերի ամենօրյա գործունեության մեջ ներդնելուն, ունեն իրենց ուրույն նշանակությունը, և համոզված եմ դրական ազդեցություն կունենան մեր զինված ուժերի զարգացման ու կատարելագործման, ռազմական ներուժի նպատակային կիրառման և ազգային պաշտպանության համակարգի ամրապնդման գործում։ Աշխարհաքաղաքական զարգացումների ներկա փուլում, երբ մեր տարածաշրջանում դեռևս չի հաստատվել վերջնական խաղաղությունն ու կայունությունը, Հայաստանի և Արցախի զինված ուժերի կազմակերպված փոխգործակցությունը պատշաճ մակարդակի հասցնելու համար կարևոր և պահանջված է այսօրինակ հավաքների կազմակերպումը։ Բանակում իրականացող յուրաքանչյուր միջոցառումը նպատակային է, հատկապես եթե այն անց է կացվում առկա իրողությունների ճիշտ գնահատմամբ։ Չափազանց կարևոր է նաև հնարավորինս ստույգ կանխորոշել ապագա զարգացումները և միշտ պատրաստ լինել արդյունավետորեն գործել ցանկացած իրավիճակում։ Հուսով եմ, որ հավաքի մասնակիցները, օգտագործելով այս օրերի ընթացքում տրված հնարավորությունները, կամրապնդեն իրենց տեսական գիտելիքներն ու գործնական վարժվածությունը, միջոցներ կձեռնարկեն առաջավոր փորձի ձեռքբերման և այն տեղերում ներդնելու ուղղությամբ։